Բարձր։ Ուրեմն այսօր մենք խոսելու ենք էկոլոգիայի մասին։ Ահա, հույս ունեմ, որ ձեզ հետ արդյունք կլինի ու ինչ-որ նոր բան կիմանաք էկոլոգիայի մասին։ Դրա համար մենք պետք է հասկանանք, օրինակ, որն է, ինչպես պատահեց, որ այսօր աշխարհում համար առաջին խնդիրը դա էկոլոգիայի խնդիրն է։ Ընդ որում, որպեսզի մենք հասկանանք, թե ինչու, մենք պետք է հասկանանք, որ ինչպես է, ասենք, թե առաջացել էկոլոգիական ճգնաժամը։ Ուրեմն, նախև առաջ բոլորիս համար ակնհայտ է, որ էկոլոգիական ճգնաժամ, ժամանակակից էկոլոգիական ճգնաժամի արմատները գտնվում են արևմտյան գիտության և տեխնիկայի ավանդությունների մեջ։ Ինչպես է սկսվել առաջին էկոլոգիական ճգնաժամը։ Չգիտեմ, գիտեք դուք զազաների մասին։ Իրանք ապրում են Բինգյոլում։ Իրանք ապրում են Բինգյոլի սարերում, ուրեմն ոչ խար են արածացնում, ոչ մի բան չեն ցանում, ոչ մի բան չեն հնչում, ուրեմն բանջար են հավաքում, ուտում են կամ անտառներից միրգ են հավաքում, ծառը չեն տնկում և այլն։ Ուրեմն հասկացեք, այդ մարդիկ ապրում են, ոնց են ասում, բնության հետ ձուլված, կարելի ասել։ Եվ ուրեմն մենք կարող ենք ասել, որ առաջին էկոլոգիական ճգնաժամը կապված է հողագործության հետ, բայց նաև անասնապահության, որովհետև գիտեք, օրինակ, ասենք ընտանի կենդանիները ոչացնում են, բավական մեծ վնաս են հասցնում բնությանը։ Ուրեմն, էկոլոգիական ճգնաժամի երկրորդ փուլը, դա երբ որ ասենք սկսվեց արդյունաբերականացումը, երևի հիշում եք Երևանի օդի աղտոտումը սովետական ժամանակ, երևի չգիտեք, դա սարսափելի մի վիճակ էր, ու իհարկե Պեկինի է ժամանակակից այդ սմոգը, չի, բայց բանն էր, այդ կաուչուկի գործարանը սարսափելի, երբ որ արտանետում էր անում, ուրեմն քաղաքում գարշահոտ էր տիրում։ Եվ այդ պատճառով մենք պետք է հասկանանք հետևյալը։ Իսկ ինչու է արևմտյան, ասենք, տեխնոլոգիաները և արևմտյան գիտությունը պատճառ դարձել, որ հիմա, ասենք, կամ ուրեմն այսպիսի մի բան։ Նախև առաջ մենք պետք է նայենք, որ օրինակ արևմտյան քաղաքակրթությունը ինքը շատ յուրօրինակ է, ինքը կողմնորոշված է ի տարբերություն այլ քաղաքակրթությունների, իրա բանը սկզբունքների մեջ կա այսպես տեխնիկական առաջընթացի, ուրեմն այդ տեխնիկական առաջընթացի սկզբունքը։ Օրինակ, ասենք, 10-րդ դարից իրենք սկսեցին օգտագործել ջրի էներգիան բանի համար։ Հայաստանում էլ չէ կա, որ ջրի էներգիան օգտագործում էին բաների, ինչ են ասում, հացահատի կաղալու համար, բայց ասենք, թե տեխնիկական առաջընթացը բերեց նրան, որ գիտեք, 12-րդ դարի վերջը սկսեցին նաև ակտիվորեն օգտագործել քամու էներգիային։ Դոն Կիխոտին հիշում եք, որ պայքարում էր հողմղասների դեմ, զուր չէր պայքարում ինքներ դեմ տեխնիկական առաջընթացին։ Ուրեմն պետք է ասեմ, որ բաները, եվրոպացիները մինչև 13-րդ դարը գիտության կամ տեխնիկայի առումով զիջում էին իրենց իսլամ հարևաններին, արաբներին։ Օրինակ, ասենք, վեքսել բառը գիտեք, որ լեզվից է վերցված։ Դա արաբերեն բառը, չեք բառը։ Այսինքն, եվրոպացիները նույնիսկ չգիտեին, թե այդ բանը էլի, բանկային գործ, ֆինանսական աշխարհներ, այդ բաները չգիտեին։ Բժշկությունից իրանք զրո էին։ Եվ այդ առումով, ասենք, գլխավոր գիրքը իրանց համար դարձավ բանը, իսլամ մտածող Ավիցենայի բժշկության գիրքը և այլը։ Ուրեմն, բայց արդեն 13-րդ դարից ակնհայտորեն բանը, եվրոպական գիտությունը սկսում է առաջացնել։ Եվ իհարկե, ասենք, ցուցանիշներից մեկն էլ դա բանը, մեխանիկական ժամացույցի հայտնագործություններ։ Ինչ բան է ժամացույցը։ Դա ինչու համար, ասենք, ինքը շատ կարևորագույն բանը, ինք առաջին ավտոմատ սարքն էր, ավտոմատ սարքը, այո։ Եվ իհարկե
տեխնիկական առաջընթացի այդ ամբողջ միջոցները բերեցին նրան, որ 15-րդ դարում եվրոպացիները այնպիսի լավ տեխնիկա ու գիտություն ունեին, որ արդեն կարող էին ամբողջ աշխարհը նվաճել. Իհարկե, բանները, այս որոշ ժողովուրդներ, ինչպես օրինակ հայերը, էլի ինչ-որ մի ժամանակ գերազանցում էին եվրոպացիներին, բայց ասենք 17-րդ դարում, օրինակ, ինչպես ասեմ, այդ առևտուրը Հնդկական օվկիանոսի, մեծամասամբ հայերի ձեռքն էր գտնվում. Բայց քանոր տեխնիկական գերազանցություն ունեին անգլիացիներն ու ֆրանսիացիները, իրենք կարողացան խլել այդ առևտուրը հայերի ձեռքից, օրինակ եմ բերում. Ուրեմն, եվ այդ առումով բանները, սակայն մենք պետք է հասկանանք հետևյալը, օրինակ ասենք, դուք խոսեցիք, որ կարևորագույն խնդիրը բանում, ես ինչ են ասում, Իջևանի դա աղբի խնդիրն է, ճիշտ է։ Օրինակ պատկերացրեք, մարդը գնում է, չէ, ու բան անում, ասենք, պահպաղակ ուտում, հետո ինչ անում, թուղթը սենց նետում է, այդ ինչ ռիսկ է, ոնց կարող եք հասկանալ։ Ուրեմն, դա նշանակում է, ես կբնութագրեի, ասենք, կամ սիգարետը, չէ, ծխում են, նետում են ուր պատայ, դա նշանակում է լինել անողոք, որտեղ հոգատար մարդը ոնց կվարվեր, ճիշտ է, ասենք, մի կցել աղբարկղին մեջ, ուրեմն, այդ անողոքության բանը կայանում է նաև, ասենք, Եվրոպայի այդպես աշխարհագրական վիճակի մեջ, օրինակ վերցնենք մեր ցավոր արևելքը, միջագետքը և այլը, ինչպես էին բան անում, Հայաստանում հողը վարում, արորի միջոցով, այսինքն իրանք ոչ թե բան էին անում, փխրեցնում է, արորը միայն փխրեցնում է հողը, բայց իրանք հնարեցին, ասենք, գութան ուղահայաց շեղբով, այսինքն ինքը ոչ միայն փորում է, այլ նաև շուռ է տալիս. Եվ ուրեմ, քանի որ բաներն էլ, գերմանական կամ ֆրանսիական հողերն էլ կավային են, ուրեմ 8 եզեր հարկավոր, որպիսի այդպիսի ծանր գութանը կարողանան շարժել։ Եվ այլն, ուրեմն այսպիսով, ասենք թե, օրինակ ասենք միջի հիմա էլ մեր փոքր յուղերը, չէ, իրենք հարմարվում են բնությանը, բայց ասենք այդ գութանի տեխնոլոգիան բերես նրան, որ գյուղը արդեն ոչ թե հարմարվում է բնությանը, այլ դառնում է բնությանը անողոք շահագործողը, տեխնոլոգիայի շնորհիվ։ Սա շատ կարևոր է, որ օրինակ ասենք մարդու մեջ առաջանում է այդ անողոք լինել բնության նկատմամբ, չէ, զգացողությունը, որը արդեն անցնում է որտեղ, անգիտակցականի անցնում։ Ուրեմն, մյուս կարևոր բանը, որ պետք է ասենք, դա այն է, որ օրինակ ասենք, մենք քաղաքաբնակները հատկապես, չէ, ասում են, վայ ես ինչ սիրուն ծաղիկա, վայ ինչ սիրուն անտառը, վայ ինչ սիրուն լիճը, բայց գոյություն ունի նաև բնության նկատմամբ մեկ ուրիշ բաներ, էլի, եթե լիճը, ասենք, եթե գետը հողը ջրելու համար է, եթե անտառը, ուրեմն ծառը կտրելու համար է, եթե կները, այսինքն այդ բաները, էլ, ոնց են ասում, շահագործողական մտածողությունը, որտեղից է գալիս մարդու։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ այստեղ ամենակարևոր, ուրեմն ամենակարևոր հետևյալն է, միջնադարյան մարդը ոնց են ասում, չգիտեր գիտություն, չգիտեր արվեստ, չգիտեր, չգիտեմ ինչ, այդ ամեն ինչ բոլորը միասին կրոն էր, եւ այդ պատճառով բանն է, եւ այդ պատճառով կարելի է ասել, որ արևմտյան մարդու վերաբերմունքը պայմանավորված է իրա կրոնով, այսինքն բողոքական և կաթոլիկ, ուրեմն իրա հավատով բան արած, եվ այդ առումով իհարկե ասենք, թե մեզանից շատերը չեն հավատում Աստծուն, բայց դա չի նշանակում, որ մենք աթեիստ լինելով, դադարել ենք քրիստոնյա լինելով, մենք քրիստոնյա աթեիստներ ենք, հասկանում եք, այսինքն այդ մատրիցան մնացել է, այդ կաղապարը մնացել է, բայց ոնց են ասում, Աստուտեղը թափուր է մնացել, կամ ասենք, ես իմ ով ազբաղեցնում, հիմա չգիտեմ, ազգն ազբաղեցնում, օրինակ հայերի մոտ Աստուտեղը հիմա ազգն ազբաղեցնում։ Ուրեմն, իսկ ինչպես է վերաբերում քրիստոնեությունը շրջակա միջավայրին։
օրինակ հիշեք, ինչ բաննա ոնց էր վերաբերվում, չէ՞, հեթանոս հայերը կամ հեթանոս հույները ոնց էին վերաբերվում բնությանը։ Տեսել եք, չէ՞, ծառեր կան, որոնց վրա բան են կախում, այդ լենտաներ են կախում բան։ Ինչի համար, որովհետև համարվում է, որ այդ ծառը ունի գենիուս, այսինքն իրա մեջ բաննա ոգի է ապրում։ Եթե դու այդ ծառը կտրես, այդ ոգին դուրս կգա ու ես մի վատություն կանի։ Նույնն էլ, օրինակ ասենք, թե տեսեք, գոյություն ունի Շամիրամ, չէ՞, լեռը, եւ Արայի լեռը։ Ուրեմն լեռները պարզապես կներեք բան չեն, էլի հանքի համար չեն։ Շամիրամ լեռը իգական սեռը է, իսկ բանը Արա լեռը դա արական սեռը է, ուրեմն հայկական բոլոր լեռները, ուրեմն սեռում են, ոնց որ կենտրոնի իրական բաներ են։ Օրինակ, Արագած լեռը արական սեռը է, իսկ Արարատը իգական սեռը է, որ կան էլ որ տարօրինակը, չնայած ասենք իրա ֆորման երևի ասենք դրա համար ինչ-որ բան է անում։ Իսկ ինչ է գրված, ասենք 5 տակարանում, որը անցել է նաև, ասենք, հրեական կրոնից քրիստոնեությանը։ Ինքը ասել է, որ Աստված ստեղծեց բան, առաջությունը, հետո ստեղծեց Ադամին ու Եվային։ Եվ ասեց, որ Ադամն ու Եվան պետք է իշխեն բոլոր կենդանիների ջրում եւ ցամաքի վրա եւ օդում, եւ բան արեց, ասեց, դու ես չեմ անուն տա բոլոր կենդանիներ, դու պետք է բոլոր կենդանիների անունները տաս, եւ այլն։ Այսպիսով Աստված ասեց, քանի որ դու ել իմ կերպարով ես ստեղծված, ուրեմն դու ել իմ նման պետք է թակավոր լինես, բայց արդեն բնության վրա։ Սա ինչ է նշանակում, որ ի տարբերություն, ասենք, հունական կամ հինայական պատկերացումների, մարդը բնության մասը չի, ինքը ավելի բարձր է, քան թե բնությունը, հասկանում եք։ Այսինքն, ոնց ասեմ, իսկ պատկերացրեք, ասենք, թե պատրիարքալ հասարակություն, որտեղ որ բռնությունը նորմալ է, չէ՞, ուրեմն կարելի է բան անել, բռնություն գործադրել քո ծառաների վրա, իսկ ծառաները, ասենք, անտառն է, կենդանիներն են, չգիտեմ, գետն է քո ծառան և այլն։ Ուրեմն այդ մտածողությունը, որը կարելի ասել, դա էկոլոգիական ճգնաժամի հիմքն է։ Այսինքն, քրիստոնեությունը, հատկապես արևմտյան քրիստոնեությունը, ինչու համար արևմտյան քրիստոնեությունը, արևմտյան քրիստոնեությունը շատ է տարբերվում, օրինակ, հունական ուղափառ քրիստոնեությունից եւ հայկական քրիստոնեությունից։ Ինչու է տարբերվում արևմտյան քրիստոնեությունը, կաթոլիցիզմը եւ բողոքականությունը, իրենք վոլյոնտարիստական են, այսինքն հիմնված են կամքի սկզբունքի վրա, իսկ բանը, հունական, ասենք, քրիստոնեությունը ինքն հիմնված է գիտակցության վրա։ Այսինքն շատ կարևոր է, որ մարդու գիտակցությունը մաքրվի եւ այլն եւ այլն, արևելյան պատկերացումը։ Իսկ արևմուտքում թակարկ, իսկ եթե կամքն է կարևոր է դեպքում, ինչ, այդ դեպքում ոչ թե քո մտածողությունն է կարևոր դառնում, այլ քո արարքը։ Այսինքն դրա համար իրենց մտածողությունը գործնական է, պրագմատիկ է եւ այլն եւ այլն։ Եթե հեթանոսության մեջ ինչ-որ արգելքներ կային, չէ՞, ասեք, ոչնչացնելու անտառները, չէ՞, գիտեք, Հայաստանում անտառների մեծ մասը չէր կարելի կտրել, որտեղ իրենք համարվում են սրբազան անտառներ։ Ծառեր կային, որոնց հնարավորապես ձեռք տալ չէր կարելի, օրինակ սոսիների կաղնիներին չէր կարելի ձեռք տալ, կտրել, ահա, ուրեմն, եւ այդ առումով ասենք, թե դուք չպետք է զարմանաք, որ օրինակ հենց արևմուտքը իր գիտությունով եւ տեխնիկայով, իր անողոք վերաբերմունքով, ինչպես գաղութացված ժողովրդների նկատմամբ, այնպես էլ ասենք, թե գաղութացված բնության նկատմամբ, այսինքն ինքն նայում է բնությանը որպես գաղութ, ինքն նայում է Հայաստանին որպես գաղութ, ինքն Հնդկաստանին նայում է որպես գաղութ։ Տարբերությունը, ուրեմն, տեսնում եք, գիտությունը, այդ ինքը գիտությունը, օրինակ ասենք, թե Հայաստանում եղել է, բայց ինչ տեսակի գիտություն էր դա։ Դա ոնց են ասում, հայեցողական գիտություն էր, այսինքն դու մտածում ես բարձր, ոնց են ասում, մատերիալների մասին, բարձր թեմաների մասին, բայց արևմտյան մտածողությունը այդպես չի, ինքը, ուրեմն, գիտությունը, եթե դու չես կարող կիրառել, եթե չես կարող տեխնոլոգիա դարձնել, իրան պետք չի,
մարդու հոգու զարգացման համար գիտությունը կարևոր է, չէ՞, որովհետև ոնց որ գրականությունը կամ արվեստ է, բայց իրենց մոտ այդպես չի, անպայման գիտությունը արժեք ունի, երբ որ ինքը տեխնոլոգիա է դառնում, օրինակ չինացիների մոտ այդպես չէ, բոլոր հայտնագործությունները, որ գիտեք, վարոդի գյուտը, թնդանոթի գյուտը, չգիտեմ, Եվ այլ, թղթադրամին նույնիսկ, եվ այլ, բանը, բայց իրան դրա մեջ, ոնց են ասում, դրանք զվարճանալու համար էին, այլ ոչ թե ինչ-որ օգտագործելու համար էլ, այսինքն այս բանը պետք է հասկանանք, բայց երևի գիտեք, Հռոմի պապի անունը ոնց է, Ֆրանցիսկ, եւ դրա համար, բայց գոյություն ունի մեկը, քրիստոնեության մեջ, որ հասկացա, որ այդպես սխալը մտածել, որտեղ ոնց է, օրինակ ասենք, թե մրդյունը ինչի համար է պետք քրիստոնեությանը, ինչի համար է պետք, մրդյունը դա աշխատասիրության օրինակն է, պիտի նայես մրդյունին ու մրդյունին նման շատ աշխատես, այլ ոչ թե չպորի նման կներես եւ այլն, այսինքն այդ բոլորը մարդում բարոյական դասեր տալու համար է, հույզուր չի ստեղծել մրդյունը, մի բանի համար պիտի լինի, այո, եւ ուրեմն ինքը ասես չէ, դուք սխալ եք, ամեն ինչ աշխարհում իրար եղբայրը քույրեր են, մրդյունը իմ եղբայրն է, կրակը ոչ թե հոգու խորհրդանիշն է, այլ իմ եղբայր կրակն է, եւ այլն, եւ իրանք ոնց են ասում, այդ բոլոր այդ ամբողջ կենդանի աշխարհի բանն է եղբայրությունը, տրված է որպեսզի փառաբանվի Աստծուն. Եվ պետք է ասեմ, որ ոչ միայն ինքը այդպես բնության նկատմամբ լավ վերաբերմունք ուներ, չէ՞, օրինակ ասենք, օրինակ բերեմ, Ֆրանցիսկը գնում է թռչունների մոտ եւ սկսում է բան քարոզել թռչունների, եւ թռչունները ասենք հասկանում են, թե ինքը ինչ ասում, եւ սկսում են Ֆրանցիսկի հետ միասին բան անել, փառաբանել Աստծո, կամ ասենք, թե մի հատ մարդակեր գալ է հայտնվում, Ֆրանցիսկն ասում է, ես գնա մարդակեր գալին մոտ, այս բանը գնում ա սկսում ա քարոզել այդ գայլին, ու գայլը հասկանում ա, որ ինքը ինչքան չար բաներ ա գործել, ես սկսում ա ապրել առաքինի կյանքով, որից հետո իրան թաղում են, մի խնդացեք, իսկապես այդ մարդը առաջինն էր, որ հասկացավ, որ բաները, գարնուկները ոչ միայն ուտելու համար են, այլ նաև կներեք ընկերության համար են, չգիտեմ էլի, եղբայրության համար են եւ այլն. Եվ ասում եմ, որ ինքը հավատում էր, որ ոչ միայն մարդը ունի հոգի, այլ նաև կենդանիները ունեն, դրա համար համարում է Ֆրանցիսկոսը բոլոր, ուրեմն, էկոլոգների, ուրեմն, հովանավոր սուրբը, էլի, լավ, ուրեմն, մենք հասկացանք, որ օրինակ բնությունը կարելի է օգտագործել ինչի համար, որպեսի ասենք քարահանգ դարձնենք, չէ՞, կամ ասենք բան անենք, ոսկի արթնանենք, անտառնչի համար, որպեսզի կտրենք եւ ծները տականանք, օրինակ ասենք վերսեք բանում, ասենք Շիրակի դաշտի բնակչությունը, դեղ անտարկտիկա ինչ վառ է, եւ իրանց մոտ էկոլոգիական ցիկլ է, այսինքն անասունները բան են անում, այդ թրիկը անում են, չորացնում են եւ օգտագործում են, հասկանում եք, դա էկոլոգիական մոտեցումը, այդ հիմա այն չէ ասում, վերամշակենք, հիմա գյուղացիները վերամշակում էին այդ ձևով, եւ այլն, դա շատ հետարքիր է, եւ այդ առումով ես շատ կուզենայի խոսենք մի շատ կարևոր բանի մասին, որ ես համարում եմ կարևոր է ձեր, ոնց են ասում, էսթետիկական մտածողությունը զարգացնելու համար, նախ եւ առաջ մենք պետք է սկսենք խոսել, որ օրինակ ասենք, տեսեք Հայաստանը համարվում է ամենաբազմազան լանդշաֆտ ունեցող երկիր, ճիշտ է, այնտեղ կան հարթավայրեր, այնտեղ կան սարեր, այնտեղ կան, չգիտեմ, գետեր, անապատներ, անտառայ վայրեր եւ այլն, ուրեմն, եւ այստեղ հարց է առաջանում, որ օրինակ ինչ դեր է կատարում ասենք, թե հայկական լանդշաֆտը հայկական ազգայնականության մեջ, օրինակ մեր ազգայնականությունը ինչ է, դա առաջին հերթին հայ ժողովրդի պատմությունն է, ճիշտ է, հայրը
հայտնահապետ, Նոյը եւ այլն, այնտեղ Վարդանանքի ճակատամարտ եւ այլն եւ այլն։ Բայց նաեւ ուրեմն բայց նաեւ ասենք թե կարեւոր են նաեւ բնապատկերները, որտեղ մենք արդեն ասացինք, որ ազգը, չէ՞, հիմա հայերի կյանքում ավելի կարևոր տեղ է զբաղեցնում, քան թե Աստված։ Ուրեմն կներեք, իսկ որը կլինի, ասենք, այդ սրբապատկերը ազգային։ Ուրեմն սրբապատկերը կլինի հայկական բնապատկերը, կոպիտ ասած, լավ, ինչ կոպիտ ասած, ինձ տենց էլ կրա։ Ուրեմն, երբ որ դուք նայում եք, ասենք, բնությանը, ուրեմն ինքը երկակի ձևով հանդես գալիս, ինքը որպես ֆիզիկական օբյեկտ եւ որպես մշակութային, ուրեմն եւ այդ առումով ինքը բնապատկերը եւ իրականությունը եւ պատկերը հանդեսանում, եւ այդ առումով օրինակ ասենք արդեն հին դարերում, չէ՞, ձևավորվել է հայերի մոտ այդպես կոչված բնապատկեր, չէ՞, որի շնորհիվ ասենք հայը զգում է իր պատկանելությունը։ Դա իհարկե ասենք թե գալիս է հայկական սրբազան վայրերից, բաներ, սրբազան անտառների մասին, Սոսու, Կաղնի անտառների մասին արդեն ասել ենք, Արարատսարը գիտեք, իմ ջերմ պետք է ասեմ ձեզ, որ հետանոսական Հայաստանում ավելի շատ պաշտում էր Արագածը, քան թե բանը, Մասիս Սարը, որոշ պատճառները, բաները եւ այլն։ Իհարկե ասենք առաջին բաներից մեկը, օրինակ ասենք մեր գրականությանը, Ղազար Փարպեցինն է գրել Արարատյան դաշտի նկարագրությունը։ Այսինքն արդեն Ղազար Փարպեցին կապում էր բնապատկերը հայկական ազգի հետ։ Այո, ուրեմն եւ այդ առումով իհարկե ասենք, ոնց ասեմ ձեզ, ոնց է, օրինակ դուք գիտեք ինչ բանը դասական գրականություն, հայ դասական գրականություն, ովքեր են հայ գրականության դասականները, ճիշտ է, ասենք Աբովյան, այնտեղ Ռաֆի, Թումանյան եւ այլն, Իսահակյան, ուրեմն այդ բոլոր, ուրեմն ոնց է համարվում, համարվում որ դասական գրականությունը այնպիսի մի գրականությունն է, որ եթե դու այդ գրականությունը կարդաս, չէ՞, ինքը կլինի քո համար դաս, դասական նշան, դաս բառից է գալիս, այսինքն եթե դու Թումանյան ու Իսահակյան կարդաս, հայ կդառնաս, հատկապես որ հայերեն կարդաս, նույն ձևով էլ, ուրեմն գոյություն ունի ազգային գրականության կողքին նաև ազգային նկարչություն։ Ուրեմն հիմնականում ազգային նկարչությունը դա պատմական նկարչությունն է, այսինքն ոնց որ տեսել եք Խանջյանի այդ գործը, երևի տեսել եք Ավարայի ճակատամարտ եւ այլն եւ այլն, այսինքն կամ ասենք բանը, ինչ որ սովետական ժամանակ իր պատմական նկարներ կային, նույն ձևով էլ ասենք գոյություն ունի Սուրենյանցի նկարը, հիշում եք, Արագեղեցիկ եւ Շամիրյան եւ այլն եւ այլն, այսինքն բանը, նկարչությունը ոնց որ գրականությունն աշխատում, այսինքն սկսում է պատմել բանը, ազգի համար կարևոր իրադարձությունները ու դեպքերը, որն է կարևոր, ուրեմն երեք կարևոր պահերն են՝ ծագում, պատերազմ, հեղափոխություն եւ այլն եւ այլն։ Օրինակ ասենք ռուսների համար դա բանն է, շատ կարևոր է իրենց նկարչության մեջ, այսպես կոչված բատալնի, չէ՞, պատերազմական այս նկարները, որ ցույց տալի թե որքան հերոսական է ռուս ժողովուրդը, ոնց հաղթեց Բարաջանոյում, ոնց հաղթեց Կովկասում եւ այլն, ուրեմն, հա, եւ այդ առումով պետք է ասեմ, որ ազգային գրականություն եւ ազգային նկարչությունը բան չեն, էլ երկար պատմություն չունեն, ընդամենը 200 տարի առաջ են ընարել, եւ դրա գյուտի հեղինակը Ջոն Կոնստանտայնն է, ուրեմն
Դու կոնստեբլի իսկ ապես շատ լավ նկարիչ է եւ ինքը մեծ ազդեցություն ունեցել։ Կոնստեբլի առանձնատկություններից մեկն էլ այն էր, ուրեմն ինքը ինչ հայտնագործություն արեց։ Դեռ ասենք մարդիկ նկարում էին բնապատկերներ։ Բայց ինքը նարեց հատուկ բնապատկերներ, որոնք անգլիական էին։ Եվ ինքը այդ բաները, այսինքն ոնց են ասում, այդ կանոնը նարեց, ինչպեսին պետք է լինի անգլիական բնապատկերները։ Եվ իհարկե բանն էր, ինքը ապրում էր գյուղում, եւ այդ չգիտեմ, այդ անգլիական գյուղական տեսարանները տեսել եք, իշքան կանաչ է սիրում, դեղ ոչխարներ, գառներ եւ այլն։ Իհարկե ասենք, թե ինքը այդպես միայն ասեմ գյուղական տեսարաններ նկարելով չէր, ինչու էր ինքը լավ նկարիչ, որովհետեւ բնական լուսավորվածությունը, բնական լուսավորվածության դյուտը նկարչությանը մեջ ինքն է արել։ Եվ դուք տեսնում եք, որ այստեղ բանն է, ինչպես ասում, դրա համար այսա անվանում են, տեսնում եք, չէ՞, սա անվանում են Կոնստեմբլի բաները, Կոնստեմբլի երկինք են անվանում։ Ուրեմն, այստեղ իր ամենահայտնի նկարը Խոտիսայլն է գոյում, ուրեմն, եւ այստեղ, քանի որ ինքը բանն էր, ազգասերը մարդ էր, այստեղ պատկերում է անգլիական զինվորներին, որոնք գնում են զոհվելու ֆրանսիական դաշտերում։ Այսինքն, ինքը ունի նաեւ քաղաքական իմաստ։ Անգլիացին ինչու պետք է գնա, գնալ կռվի Ֆրանսիայի համար եւ այլն եւ այլն։ Եվ իհարկե մենք հիմա կանցնենք հայկական բնապատկերներին, Փանոս Թերլեմեզյանի բաներն են, եւ ուշադրություն դարձրեք, որ ազգային բնանկարչությունը ամեն բան չի նկարում։ Այսինքն կարող ես միայն այնպիսի սար նկարել կամ լիճ նկարել, որը ազգային խորհրդանշական նշանակություն ունի։ Սա Բաշինջարյանն է։ Ահա, ահա, բայ, ես հիմա ձեզ կտամ, Երիշե Թադևոսյանն է։ Հասկանում եք, նկարը ինքը կարող լինի ոնց որ, ոնց ասեմ, ազգային գաղափարախոսության կրող, հետ է ասում, եւ իհարկե ասենք, թե ամեն անգամ, երբ որ բնապատկերի ձևը փոխվում, ճիշտը, դա նշանակում է, որ ազգային գաղափարախոսությունը անցել է իր հերթական քայլն արել։ Սա ուրեմն Մարտիրոս Սարյանն է։ Այսինքն դուք ինչ եք տեսնում այնտեղ Բաշինջարյանի մոտ։ Ահա, Բաշինջարյանի մասին գիտեք, չէ՞, երեխեք, նկարիչ։ Բաշինջարյանը ոչ միայն բանն էր, գեղանկարիչ էր, այլ նաև գրող էր եւ գյուղագիր գրող։ Հիմա Մարտիրոս Սարյանի մոտ, ինքը արտահայտում է արդեն բնության նկատմամբ նոր վերաբերմունքը, որ առաջացավ 20-ական թվականներին, եւ հաջորդ անգամ, երբ որ հայկական գիտակցությունը հերթական քայլ նկատարում, կրկին անգամ, ասենք թե, վերաիմաստավորվում է հայկական այս բնանկարը, չէ՞։ Հա, մինիմալիզմին հատուկ է տեսողական լակոնիզմը։ Օրինակ ասենք, կամ մինիմալիզմ, չէ՞, կամ մինիմալիզմ գրականությանը մեջ, այսինքն, երբ որ դու պատմվածք ես գրում, եւ այնտեղ չպետք է լինի երկու նախադասությունից ավելի, կամ էլ պատմվածք գրել երկու նախադասությունով։ Այ, ես գրել եմ մի անգամ երեք նախադասությունով պատմվածք, հա, հա, եւ այլն, որովհետեւ մենք ժամանակակից աշխարհում ենք ապրում, ոչ ոք ժամանակ չունի ստատուսից ավելի երկար տեքստեր կարդալ, էլի։ Ուրեմն մինիմալիզմը նաև անվանում են ABC արվեստ, առաջնային կառուցվածքների արվեստ, բայց հիմա օգտագործվում մինիմալիզմ անունով։ Ուրեմն մինիմալիստները գործում էին, երբ որ գործում էր պոպարտը, գիտեք, վարգույներ, չգիտեմ, այդ սպառողական մշակույթ եւ այլն եւ այլն, ուրեմն նախ եւ առաջ իրենք այդ վարգույներին եւ այլն սենտիմենտալիզմին
իրանք դեմ էին հոգևորին, շատ կարևոր է այդ բանը հասկանալ, բայց ոնց են ասում, մյուս կողմից էլ երևի հասկանում եք, որ իսլամական արվեստը ավելի մոտիկ բանին, մինիմալիզմին, կամ թե ասենք ֆիգուրատիվ քրիստոնեական արվեստը. Ուրեմն ինքը 60-ական թվականների նա, ոնց որ ասեցի, այսինքն միաժամանակ կոնցեպտուալիզմի եւ բանի հետազարգացել, եւ Ֆրանկ Ստելլայի օրինակ կբերենք, սա կոչվում է սև կտավներ. Ուրեմն սև ուրեմն շերտեր են, որոնք բաժանվում են այդ բաց սևը ու բաց սև այս բաներն են, ահա, Ագնես Մարտինի գործերը էլի, ցույց տամ, արագ ենք անցնում, ուրեմն Դոնալդ Ջադի գործերն են, Ռոբերտ Մորիսի գործերն են, իհարկե Հայաստանում կարելի ասել, որ բանը, մինիմալիզմ անունարինն է, կարող եմ ասել ինչու, մենք սենտիմենտալ ենք, մենք բանն ենք, ոնց են ասում, հոգիսիրող ժողովուրդ ենք, եւ չենք կարող ստեղծել, ոնց են ասում, անհետաքրքիր, այդ արվեստ նաեւ անվանում են անհետաքրքիր արվեստ, եւ այլն, հիմա անցնենք բանին, ուրեմն, էսի մինիմալիզմը, ուրեմն անհետաքրքիր արվեստ է, այսինքն մինիմալիստը ձգտում է ոչ թե ինքնատիպ լինել, այլ ինքը ձգտում է ինքնատիպ չլինել, ու դա արվեստի գործ չի, եթե ուզում եք, ասենք, կասկածներ ունեք, դա արվեստի գործը, թե արվեստի գործ չի, ոչ թե ասենք, թե ինքը ինչ-որ մի հատ իդեա է արտահայտում, չէ, կարևորը ոնց ասեմ, որ դուք ոնց որ գալիս եք ու հանդիպում եք իրար այդ երկրաչափական ձևին, չեք կարող ասել, թե այդ գործը ստեղծող ինչ տեսակ է մարդը, կամ ինչ-որ մի բան ամեզ ասում, հասկանում եք, ոնց որ, օրինակ, երբ որ դուք գալիս եք ու պատի եք հանդիպում, դա մինիմալիզմ էֆեկտն է, դուք պատի եք հանդիպել, վերջ, այդ պատի հանդիպելու մտածողության սկզբունքն է դրված, իհարկե բանը, ինքը աբստրակցիայի ձևը, եւ այլ, հիմա մինիմալիզմից արագ անցնենք բանին, Ռոբերտ Սմիթսոն, ինքը մինիմալիստ է, բայց ուրեմն նաև ինքը հանդիսանում ժամանակակից արվեստի տեսաբան, այո, եւ ինքը ասում էր, որ արվեստի հիմքում պետք է լինի, ընկած լինի մաթեմատիկական անկողմնակալությունը, սա իր մինիմալիստական գործը, եւ ինչպես տեսնում եք, ինքը կառուցված է մաթեմատիկական բանով, մաթեմատիկական սկզբունքների համաձայն. Եվ ինքը նաև հանդիսանում է Լենդարտի հիմնադիրներից մեկը, եւ Լենդարտը ինչ բանն է, օրինակ ասենք կա բնություն, չէ, այս սառնա, այն անտառնա, այն գետնա, դրանք տեղեր են, հիմա ինքը հնարավոր չտեղերի գաղափարը, այսինքն չտեղը, դա այնպիսի տեղը, որը տեղ չի. Այսինքն հիմա ձեզ, այսինքն ինքը մի կողմից մաթեմատիկական է, որտեղ մաթեմատիկան որտեղ է գտնվում, ուրեմն կարող եք ասել հինգը որտեղ է գտնվում, կամ երրանկյուն է, ոչ մի տեղ, եւ ինքը ասեց, որ բնության մեջ կարելի է ստեղծել երկրաչափական ձևեր, քանի որ երկրաչափական են, իրենք ոչ մի տեղ են, բայց կոնկրետ տեղում են գտնվում, հա, Մարկոսի աշխատանքներ չեմ բերել, ունջալուց բանը, աշխարհի ամենահայտնի Լենդարտիստներից մեկն էլ, հա, Մարկոսն է, Գրիգորյան, սա իր ամենահայտնի գործերից մեկն է, բանն է, սպիրալն է, եւ այլն, ահա, եւ հիմա ես կբերեմ Լենդարտի օրինակներ, ոնց շատ, շատ տպավորիչ են, Հայաստանում էլ կարծես թե, օրինակ ասենք, որոշ արվեստագետներ փորձում են Լենդարտ անել, այո, այսինքն մեկ էլ, օրինակ ասենք թե կա Ռաբիզ Լենդարտ, ասեմ ձեզ, երբ որ սարերի վրա գրում են բանը,
Պետրոս օրինակ, հա? Վարգավա Չայաստան օրինակ։ Ինչ է ասում։ Լին դարձան անում մարդիկ։ Իհարկե ասենք, եւ իհարկե իմ ամենա Ագնես Դենեսի աշխատանքն է, քոչում եմ բանն, ծորենի արտը։ Եվ այստեղ ծորենի արտի եւ չգիտեմ այդ ուրբանիստական պեյզաժի համադրությունը, ուրեմն մարդկանց մտածելու։ Եվ իհարկե էկոարվեստ, էկոարվեստը ինչով է տարբերվում մյուս արվեստներից, որ ինքը օգտագործում է էկոլոգիական նյութեր, եւ էկոարվեստը շատ սկզբունքային է մոտենում, որ այսինքն այդ գործի մեջ պետք է, ոնց ասենք, չէ՞, էկոլոգիական աղետը գալիս է անխնա մտածողությունից, եւ հակառակը հոգատար մտածողությունը ծնում է էկոլոգիական մտածողություն։ Դա հոգատարությունն է։ Ուրեմն դուք կարող եք չգնալ էկոլոգիստների բաներին, էկոլոգիստների ցույցերին, բայց տունը փիսիկում եք, եւ որ սկսում եք շոյել փիսիկին, դուք արդեն էկոլոգիական մտածողություն ունեք, որովհետեւ ասենք փիսիկի նկատմամբ հոգատարություն ցուցաբերեցիք։ Եվ ինչն է շատ կարևոր, մարդու գոյության ամենակարևոր բանը հենց դա է։ Այսինքն էգզիստենցիալ ոնց որ ասում են, իր գոյության սկզբունքներին մեկը, հոգատարությունը։ Մարդը չի կարա ապրի, ինչքան օտարացած պետք է լինի, որ իր մեջ, ասենք, այդ հոգատարության սկզբունքը անհետացած լինի։ Օրինակ Ավիվա Ռահմանը, ինքը բանը իսրայելցի է, ինքը աղբանոցից սարքեց հանգստավայր, եւ այստեղ դուք տեսնում եք, տա բանը, ուրեմն տուն, ջրամբար, պարտեց, ինքը կառուցեց, եւ դա տիպիկ օրինակ է, դա պատկերացիք բանը, 10 տարուց ավելի ինքը չարչարվեց, եւ դա կոչվում արվեստի գործ, պրոստը վերացեց այդ աղբավայրը։ Հա, ու շատ կարևոր է, որ արդեն զգում ես, որ ոչ թե ինքը գնում է, չգիտեմ, ինչ-որ արձան է սարքում, այլ ու դու հասկանում ես, որ այդ աղբավայրը սարքել պարտեզը ավելի մեծ ու խորը իմաստ ունի, քան թե, չգիտեմ, էլի, որ անդեղ մի հատ մեծ արձան սարքել, ասենք հրեական Ալբերտ Էյնշտեյնի։ Նույնն էլ ասենք Ռոզալի Գասկոնը, ինքը բանն է անում, օգտագործում է դեննետված իրեր և նրանցով արվեստի գործեր է անում, և իհարկե Օլաֆուր Էլիասոնը շատ հայտնի, սա կոչվում է եղանակ, դե գիտեք ասում են ինչի համար եմ արել, հուսային ժողովուրդները, քանի որ այնտեղ միշտ բան էլի, եղանակները սենց մշուշա, քամիա, փոթորիկա և այլն, ուրնակ անգլիացիները կամ նորվեգացիները, իհարկե ասենք թե միշտ ժամանակ են տրամադրում եղանակի մասին շատ խոսելու։ Եվ իհարկե ինքը ոչ միայն արեց սա, այլ նաև ինքը ստեղծեց մի սարք, որը բանն առնում, ցերեկները բանն է կլանում, և գիշերները լույս է տալիս, և ինքը բանն էր անում, այդ շատ չնչին գներով բաժանում էր, վաճառում բաժանում էր բանում, այն տեղերում, որտեղ որ էլեկտրականություն չկա, էլի։ Այսինքն ինքը ոչ միայն այս գործն է արել, այլ այս գործի հիման վրա ինքը կարողացել է անել մի բան, որ կոնկրետ մարդկանց օգնի, նորից ենք խոսում հոգատարության անողոքության մասին, սա ուրիշ բանն է, այստեղ բաներն են, ապարանցիներից է ինքը սա թխել, հա, հիշում եք ապարանցիները, որ 2018-ին ձյունը բերեցին, ուրեմն ինքն էլ է ձյունը բերել, և բանը, սա մեդիատիվ է, հասկանում եք իր աշխատանքները տեսակ են, և ասում եմ, նստեք նայեք թե ձյունը ոնց է հալում, որպեսի հասկանաք, թե ինչ բանը ժամանակ վատնել է, օրինակ եմ ասում, և իհարկե ասենք իր մյուս աշխատանքներիցը, Գետի հունը, սա է, ուրեմն էկոլոգիական արվեստը իմ կարծիքով, ну պետք է ասեմ, որ հիմա ամենակարևոր ուղություններից մեկն է, օրինակ ասենք տարբեր բիենալեներ են լինում միջազգային, ուրեմն աշխատանքների կեսը պետք է պայման նվիրված լինի էկոլոգիային, եթե ուզում եք որպես արվեստագետ հաջողություն, ուրեմն բան արեք,
Այդ գործը արեք։ Յոզեֆ Բոյսը, դա գերմանացի արվեստագետը, որը մն իրակենսագրության մեջ շատ կարևոր է, որ ինքը բանն արել, եղել է մոլերանտ հիտլերական, Հիտլերյուգենդի անդամ, օտաչու, ղրիմում ինքը բանն արել, իր ինքնաթիռը խփել են, և ընդեղ տեղի թաթարներ իր նկատմամբ հոգ են տարել, թաղիքի և բանին, ճարպի միջոցով և այլն, և դա իր բանն արել, ուրեմն, և իտ առումով, ուրա ես էր, ուրեմն, նախ և առաջ ինքը ինչու է կարևոր, եթե դուք ուզում եք անել տպավորիչ պերֆորմանս, չէ, ուրեմն կարելի է սովորել, ինչու համար, որտեղ իր այդ բոլոր պերֆորմանսների մեջ ոչ միայն ասենք կատարողական բանը կա, այլ ինքը միշտ մինչ որ կախարդական, չգիտեմ էլի, շամանական մինչ որ էլեմենտ է դնում, ինքը նաև քաղաքական գործիչ էր առումով, որ ինքը բան արեց. Օրինակ ասենք այսպիսի մի բան արեց, Դյուսելդորֆի համալսարան, որ ընդունվեցի, ինքը ասեց, ով որ ընդունվել է, վատ արվեստագետ է, լավ արվեստագետները նրանք են, ովքեր չեն ընդունվել, և ինքը ասենք կազմակերպեց իր դասարանը նրանցից, ովքեր որ դուրս են արել, և ընդհանրապես ինքը ստեղծեց ազգ համալսարանի գաղափարը, որտեղ բոլորը կարող են սովորել, հասկանում եք, եթե ուզում ես սովորել, պետք է մարդը սովորի, և իհարկե ասենք ոնց որ են ասում, այս է, ինչպես նկարը բացատրել մահացած նապաստակին, այստեղ Յոզեֆ Բոյսը մահացած նապաստակը գրքին, ուրեմն երեք ասեմ ձեզ, գլուխը պատված է ճարպով ու ոսկի փոշի է, այնպես որ շատ նենց վախենալու տեսք ունի ինքը, և ինքը բացատրում է մեռած նապաստակին, որտեղ ինքը արվեստագետը, ինքը կարա խոսը, ոնց են ասում, այն աշխարհի հետ, և ինքը էստեղ ոչ միայն արվեստաբանը, որ արվեստան բացատրում, այլ նաև շամանը, որ կապնվում է ուրիշ աշխարհների հետ. Սա էլ շատ հետարքիր էին, ես սիրում եմ Ամերիկան, Ամերիկան սիրում էին, ուրեմն իր Ամերիկա ուղևորության մասին, ինքը Ամերիկան չի տեսել, այսինքն փաթաթված է եղել, այսինքն թաղիքի շորի մեջ, և այլն, դրել են շտապօգնության մեքենա, տարել են ցուցասրահ, ընդեղ եղել է չվարժեցրած վայրի կոյոտ, կոյոտը Միացյալ Նահանգների խորհրդանիշներից մեկն է, և այլն, և այլն, ու ինքը ընդեղ բանն է արել. Ուրեմն, երեք օր ապրել է կոյոտի հետ, ընդ որում, գիտեք, դա ահավոր տպավորություն, որտեղ երրորդ օրը, կոյոտը ու ինքը, իրենը կարում էր որպես ընկեր. Այսինքն, ուզնեմ ասեմ Ֆրանցիսկ Ասիզացու մասին, այդ լեգենդը, ստացվում է, որ ենք կարա կրկնվի էլ, ասենք Բոյսի տեսքով, և այլն, և իհարկե 7000 կաղնի բաները կասելում, դուք տեսնում եք 7000 բլոկ, բազարդ, և ինքը բան արեց, ասեց, որ այդ հրապարակից ամեն անգամ մի բլոկ կվերցվի, և որ մի հատ կաղնի տնկվի, և բանն անում, հետո հասկացան, որ այդ բազարդը պետ չդեննետել, կարել է կաղնու կողքը դնել, և այլը, և այս առումով ինքը ծույս տվեց, թե ասենք իդյան որնը, ունակ մենք սա կոչվում է քաղաքացիական նախաձեռնություն, ես եք բացատրեմ ինչ բանը, և ես էլ իր առաջին ծառնը կաղնին է, որ տնկել է, և ինքը համարում, իմ ջալյոց, ինքը առաջին էկոլոգիական կուսակցության անդամնա, Գերմանիայի կանաչների կուսակցության հիմնադիրն է հանդիսանում. Եվ իհարկե ուզում էր դեպուտատ դառնալ կանաչների կուսակցությունից, բայց ուշում պապանողական գերմանացիները ցույց տվեցին. Հիմա մենք անցնենք բուն թեմային, քանի որ բնապահպանական ակտիվիզմի մասին պետք է խոսենք.
Ուրեմն Հայաստանում բնապահպանական ակտիվիզմը սկսել եմ 86 թվականին։ Եվ կապված էր Նաիրիտի եւ Մեծամորի ատոմակայանի հետ։ Սա կարելի ասել առաջի փուլն էր։ Իր վերջո բնապահպանները կարողացան, հետո ինքը դարձավ ազգային շարժում եւ այլն։ Բնապահպանները ի վերջո կարողացան այնպես անել, որ փակվեց եւ Նաիրիտը եւ բանները։ Եվ Կաուչուկի գործարանը Նաիրիտը եւ ատոմայինը։ Եվ սակայն, երբ որ 91 թվականից հետո անկախություն եղավ եւ պատերազմ, տնտեսական դրությունը այդ պատճառով Հայաստանի շատ վատացավ եւ էկոլոգ խոսքը բնապահպան բառը ուրեմն դարձավ հայհոյական։ Այսինքն մարդիկ սկսեցին հայհոյել բնապահպաններին։ Ուրեմն եւ այդ առումով ես ուզում եմ ասեմ, որ օրինակ ասենք ինչքան հետարքիր է, էլի ժամանակակից նախապատմությունը։ Սակայն եկավ նոր սերունդ, որը սկսեց հասկանալ, որ հարկավոր է զբաղվել այդ խնդիրներով, որովհետեւ մենք հասկացանք, որ այդ ժամանակակից քաղաքակրթության, ժամանակակից տեխնոլոգիաների, ժամանակակից արտադրության հիմքում ընկած է մի տրամաբանություն, ոչ թե հոգատարության տրամաբանությունը, այլ աննողոք մտածողության տրամաբանությունը։ Եվ ես պետք է ասեմ, որ էկոլոգիական շարժումները ստացան յուրահատուկ ձև, որ կոչվում է քաղաքացիական նախաձեռնություն։ Քաղաքացիական նախաձեռնությունը, երևի ասենք դուք տեսել եք բազմաթիվ քաղաքացիական նախաձեռնությունը այս կամ հարցի վերաբերյալ, իրենք շատ տարվել են հասարակական կազմակերպությունը։ Հասարակական կազմակերպությունը գոյություն ունի գրանտի հաշվին։ Քաղաքացիական նախաձեռնություն, դա ինքնակազմակերպում է։ Եվ բայց պետք է ասեմ, որ չի նշանակում, որ հայկական և քաղաքացիական նախաձեռնությունը իրարից առանձին են։ Ընդհակառակ ասենք, ՀԿ-ի անդամների շատ, հիմնականում քաղաքացիական նախաձեռնության անդամները ՀԿ-ների անդամներ են, կամ ասենք օգնում են խորհրդատվությամբ, չգիտեմ, ուրիշ բաներով, հա, դրանք, օրինակ ասենք ՀԿ-ն կազմակերպված է, չէ՞, ասենք բանը, աստիճանակարգային, կա տնորեն, կա աշխապահ, կա կարգապահություն, չէ, քաղաքացիական նախաձեռնությունը բոլորը հավասար է, եթե կա ինչ-որ լիդեր, դա ոչ ձևական է, էլի։ Եվ իրենք ժամանակավոր, չէ, բաներ են, այսինքն իրենք միավորված են այդ հարցը, ինչ-որ հարց լուծելու համար, ահա, ուրեմն հիմնված է կոնսենսուսի հիման վրա, այսինքն համաձայնության, ահա, եւ օրինակ ասենք Facebook-յան փակ խումբ է, էկոլոգիական, այնտեղ ինչ-որ քննարկում են անում եւ ինչ-որ եզրակացություն են գալիս, ընդհանրապես քաղաքացիական բաները, ՀԿ-ները լինի թե քաղաքացիական հասարակություն, հասարակական կազմակերպություն, ինքը բաղկացած է 3 կարևոր տարերից. ամրապնդում, այսինքն երբ որ խմբի անդամների միջով կապերը պետք է ուժեղանան, երկրորդը կամրջում եւ բաներում կապում, bridging linking, այսինքն եւ այլն, ուրեմն շատ կարևոր է հատկապես քաղաքացիական, ուրեմն առաջին էկոլոգիական քաղաքացիական նախաձեռնությունը ՍՈՍ Շիկաղովն է, Շիկաղովը գտնվում է Կապանի մոտ, այնտեղ կան ուրեմն արգելոց, Շիկաղովի արգելոց, որի միջով պետք է անցնել ուրեմն բան, Մայրուղի, սա ուրեմն առաջին, որը ավարտվեց այն բանը, որ Մայրուղի, մյուս կարևորը, ուրեմն հաջորդը, որ եղավ, դա նոյեմբերի 2007-ին Թեղուտի հանքավայրի ուրեմն վրա, բայց հետո պարզվեց, որ կառավարությունը համառա եւ չի ցանկանում, ասենք, Թեղուտի հանքավայրը անել, եւ այդ պատճառով ասենք արդեն էկոլոգները սկսեցին զբաղվել վնասների մինիմալացմամբ, ահա հետարքիրը, այս հաջորդը որն է, ահա սա բանը, Թրշկան, Թրշկանի ուրեմն բանը, ջրվեժը, սա այն քիչ քաղաքացիական նախաձեռնություններից է, ասենք մասշտաբի պուրակը քաղաքային տարածքների համար, որը հաջողությամբ ավարտվեց եւ կարողացան փրկել, ասենք թե
այս գեղեցիկ ջրը վերջը, ջերմուկը հանք չի դառնա, չգիտեմ, ինքը 11 թվականը, չգիտեմ, գիտեք դա, որ ամուսարի համար պայքարը չի սկսվել, ասենք վերջին մի քանի տարիվ ընթացքում, դեռս 11 թվականին ջերմուկի համայնքը պայքարում էր, որպիսի, ասենք, ամուսարի հանքը չբացվի, ընդ որում բանը, այն ջերմուկի բանը, օլիգարխներ պայքարում այդ թվում եւ այլն եւ այլն, եւ պահանջում են, որ ասենք այդ հարակվեին մասնակցի նաեւ ջերմուկի բնակչությունը, հիմնականում այդ հարցի շուրջ էր, ահա, պետք է շատ լավ, հիմա ամուսարի հանքավայրը, ուրեմն այդ նախաձեռնության շարունակությունը դարձավ արդեն ամուսարի հանքավայրի մասին, սոս հրազդան, սայլակապած հանքերի հետ, ով գիտի, թե ինչու համար էին պայքարում սոս հրազդան շարժումը։ Չինական երկաթի հանքի դեմ։ Այո, չինական երկաթի հանքի դեմ էին պայքարում, այո, եւ իհարկե ասենք կանաչ կապանը, կանաչ կապանը, ուրեմն մենք դեմքը, այդ շարժումը կոչվում է մենք դեմքը, դեմ ենք ուրանի բաց հանքի շահագործմանը, սակայն էլի նորից պարզ չի, որովհետև եթե Ռուսաստան, քանի որ հանքը, ուրանի հանքը պարտկանում է Ռուսաստանին, ուրեմն ընկեր Պուտինը երբ ուզի, կարող է եւ ուշարություն չդարձմի այսինք բաներին, նու Խոսրովի արգելոց, գիտեմ, գիտեք, Խոսրովի արգելոց քաղաքացական նախաձեռնությունը, պետք է ձեզ ասեմ, որ սրանից 10 տարի առաջ, բան, ուրեմն բարձր պաշտոնյանները, բանները, ուղաթիռով լինի, թե կները ջիպերով լինի, գնում էին ու որս էին անում, բանը, արգելոցի տարածքում, հա, միջև որ Գագիկ Ծառուկյանի գլխի ընկավ, որ կարելի է տարածք առնել, այնտեղ բերել այդ այծերին բազմացնել ու ազաժամը գնալ խփել սեփական, ոչ թե պետական այծերին էլի կամ խոզերին եւ այլն, հա, եւ իհարկե ասենք, թե էկոլոգիական ակտիվիզմի ժամանակ շատ կարեւոր են նաեւ սոցիալական խնդիրները, օրինակ դես բերեմ Երիա Ներսիսյանը 2012 թվականին Լոս Անջելեսում ուրեմն հրապարակային ելույթ ունենում, որտեղ որ պատմում է, որ ինչքան վատ են ապրում կամ ինչքան վատ են վերաբերվում կապանի հանքագործներին, ուրեմն Dino Gold Mining-ը, ուրեմն դատի տվեց Ներսիսյանին, այդ դեպքում բան եղան, այդ էկոլոգիկան ակտիվիստները վերկացան եւ մեկը մեկի կրկնեցին այդ Ներսիսյանը, եւ ասին, եթե Ներսիսյանն ուզում եք նստացնել, քանի որ մենք էլ ենք նույնը ասում, մեզ էլ նստացրեք վերպարտության համար, եւ այդ համերաշխություն շատ կարեւոր դեր կատարեց, որպեսզի Dino Golding-ը իրեն ավելի համեստ պահի, այլ ոչ թե մոնոպոլիստ, իմպերիալիստ, գաուտային, ուրեմն գաուտային շահագործող, շնորհակալություն ուշադրության համար։ Այ, եթե հարցեր կան, հարցեր կան, դե գիտեք իմ հարցը որնա, որնա, ասենք, Իջևանի գլխավոր էկոլոգիական խնդիրը, շատ երկար ժամանակ Տավուշի մարզը հանդիսանում էր, ասենք, դուք գիտեք, որ Հայաստանի մեծ մասը անտառի ձուրկը, այո, չէ, փայտի որակն ամենալավը իմ ձեռքս նաև, հա, եվ այդ պատճառով ապորինի անտառահատումներն էին, որ օրինակ մեծ կարևոր դեր էին կատարում, ասեցի, որ օրինակ ասենք Շիրակի մարզում անտառ չկա, բայց փայտը այնուամենայնիվ ավելի ձեռնտու է, քան թե գազը ռուսական, հա, եւ այլն, այսինքն դա բանն է, բայց կարծես թե դա մի քիչ դժվար է պայքարել քաղաքացական նախաձեռնության, որտեղ անհայտ է, որտեղ են անտառահատում, եւ իհարկե դա կախված է իշխանություններից, թե ինչպես, օրինակ, իրենք, ասենք, դեմը կառնեն անտառահատման, թե ոչ, այնպես որ ամեն տեղ կա իրա էկոլոգիական խնդիրները, էկոլոգիական արժումներ, ընդ որում դա կարելի անել ոչ միայն քաղաքացական նախաձեռնության, այլ նաև արվեստի միջոցով, դրա համար ենք մենք ասում բանը, արտ-ակտիվիզմ, սկզբունքորեն, չգիտեմ էլի, այդ
Ես մի քանի օրինակ վերցրեցի էկոարվեստի։ Էկոարվեստի միջոցով կարելի է արտահայտել, ասենք, այդ քիչ ժամը, այդ խնդիրները։